Հիդրոնեֆրոզը երիկամների հիվանդություն է, միզածորանը սեղմվում է, երիկամի ավազանաբաժակային համակարգը լայնանում։ Երիկամի ավազանից դեպի միզածորան մեզի հոսքը խանգարվում է։ Այստեղ մենք ունենք նեղացած հատվածը միզածորանի, այս հատվածն է։ Իրականության մեջ պատճառները նեղացման շատ տարբեր են լինում։ Լրացուցիչ ճանոթը անցնելով միզածորանի դիմացով առաջացնում է կոնֆլիկտ միզածորանի այդ հատվածի հետ, որը բերում է միզածորանի նեղացման։ Կարող են առաջանալ նաև երկրորդային գիդրոնեֆրոզներ ուռուցքների հետևանքով, քարերի հետևանքով։ Հիդրոնեֆրոզը միզային համակարգի ամենահաճախ հանդիպող բնածին արատներից է։ Դիագնոստիկ մեթոդների կատարելագործման շնորհիվ հիմա արդեն արատը կարելի է ախտորոշել դեռ մինչև երեխայի ծնունդը հղիության ընթացքում։ Վիրատում ենք վաղ մանկական հասակում, 3-4 ամսական, երբեմն անգամ ավելի փոքր հասակում։ Բուժման մեթոդը վիրահատությունն է բարձր արդյունավետությամբ, 99% դրական արդյունք է լինում։ Նպատակը վիրահատության վերականգնել մեզի արտահոսքը, այսինքն վերականգնել ամբողջականությունը ավազանի և միզածորանի, այնպես, որպեսզի չունենանք միզածորանի լուսասկի նեղացում, որպեսզի ունենանք ճնշման իջեցում երիկամում և երիկամի պրոգրեսիվ վնասման կանխում։ Հիդրոնեֆրոզի առաջին վիրահատությունը Հայաստանում կատարել է պրոֆեսոր Արա Բաբլոյանը 1976 թվականին։ Վիրահատությունը տևել է մոտ 6 ժամ։ Տասնամյակների ընթացքում ժամանակն անհամեմատ կրճատվել է, մեթոդները փոխվել են։ Ժամանակին բնականաբար արվել է միայն բաց եղանակով, ներկայումս արվում է նաև լապարոսկոպիկ, էնդոսկոպիկ եղանակով, մեծահասակների մոտ նաև ռետրոպերիտոնոսկոպիկ եղանակով։ Հիմա վիրահատությունը տևում է 40 րոպեից 1 ժամ, մի քիչ ավելի բարդ դեպքերում մինչև 1.5 ժամ։ Հետվիրահատական շրջանում հիվանդները նախկինում 14 օր, 15 օր, 16 օր պարկում էին հիվանդանոցում, հիմա միջին հոսպիտալիզացիան կազմում է 4-ից 5 օր։ Աշխարհում հիմա հիդրոնեֆրոզի վիրահատությունը իրականացվում է նաև լապարոսկոպիկ եղանակով։ Մեր երկրում էլ է դեռ 11 տարի առաջ կատարվել հիդրոնեֆրոզի լապարոսկոպիկ վիրահատություն։ Արաբկիր բժշկական համալիրում առաջին անգամ լապարոսկոպիկ պիելոպլաստիկան իրականացվել է 2013 թվականին։ Ինչ որ փուլից հետո էլ շարունակեցինք լապարոսկոպիկ պիելոպլաստիկաները, որովհետև հանդիսանում ենք զուտ կոսմետիկ նպատակի էֆեկտ, բայց դա չի նշանակում, որ ինքը լավ մեթոդիկա չէ, ինքը շատ լավ մեթոդիկա է, առավելապես մեծ երեխաների և մեծահասակների մոտ, որոնց մոտ որ անարանիր կլինի 2 սանտիմետրանոց կտրվածքով անել միջամտությունը և կտրվածքը պետք է լինի ավելի մեծ։ Սերգեյ Բաբլոյանի խոսքով փոքր տարիքի երեխաների դեպքում հիդրոնեֆրոզի բաց վիրահատությունն առավել էֆեկտիվ է, կտրվածքը լինում է մոտ 2 սանտիմետր։ Լապարոսկոպիկի դեպքում 3 գործիքների համար բացվող անցքերի գումարային չափը մոտավորապես նույնն է լինում։ Փաստորեն հիվանդը ունենում է մեկ շատ փոքր կտրված և մեկ հար երիկամային դրենաժ, որը 96% դեպքերում հեռացվում է 4 օրը և հիվանդը գնում է տուն։ Բացի այդ, եթե լապարոսկոպիկ վիրահատության մուտքը որովայնից է և երիկամին մոտենալու համար պետք է շրջանցել աղիները, ապա բաց վիրահատության դեպքում վիրաբույժը միանգամից մուտք է ունենում դեպի երիկամ։ Մկանաթելերը բացարձակապես չեն հատվում, արյունահոսության դեպքեր չեն լինում, հետվիրահատական բարդություններ լինում են քիչ և ոչ հաճախակի։ Մինչև 1% բարդություններ ունենք, 0% ունեցել ենք, այսինքն 0 դեպք արյունահոսության, թե ներս և թե հետվիրահատական, և հաշվի առնելով, որ ինքը ռետրոպերիտոնյալ տարածություն ենք անմիջապես կտրվածքով մտնում, բացարձակապես չունենք կպումային պրոցեսների հետ կապված խնդիրներ։ Սերգեյ Բաբլոյանը նշում է, լապարոսկոպիկ վիրահատության դեպքում միզածորանի ստենտավորումը պարտադիր է, իսկ բաց վիրահատության ժամանակ այն պահանջվում է ընդամենը 1-2% դեպքերում, այսինքն պացիենտները ստիպված չեն լինում մի որոշ ժամանակ անց կրկին այցելել հիվանդանոց ստենտը հեռացնելու համար։ Արաբկիր բժշկական համալիրում տարեկան հիդրոնեֆրոզի 70-80 վիրահատություն է կատարվում։ Փորձն ու վիճակագրությունը հաշվի առնելով են բժշկական համալիրում փոքր տարիքի երեխաների մոտ հիդրոնեֆրոզի լապարոսկոպիկ վիրահատությունից հետո կրկին անցում կատարել բաց վիրահատության։ Միջազգային ուղեցույցներով եւս այդպես է ընդունված, իսկ լապարոսկոպիկ մեթոդով այս բժշկական համալիրում իրականացվում են մի շարք այլ վիրաբուժական եւ ուրովիրաբուժական միջամտություններ։